Սիրելիներս, ողջույն բոլորի, դուպարի գալուս նոր վլոգ, ձեզ ողջունում եմ ցուրտ Ֆրանսիայից, այո, ինչքան էլ էսպես սիրուն ու արև շատ այրևում, բայց շատ ցուրտ է, ամբողջ Ֆրանսիայում մեկ տեղեր կան, որ ձյուն է տեղացել, ու արդեն մինուս է անում, սա Ֆրանսիայի համար վերջի տարիներին չտեսնված բան է, այսպիսի ցուրտը. Ժողովուրդը մի փոքր իրար խառնված այս ցուրտ հոսանքների պատճառով, բայց մեզ մոտ ինչպես տեսնում եք տեղուներ չկա, միայն սառը քամի, այսպես կտրող սառը քամի, այս պահին չի երևում, բայց շատ սառն է, հուսամ շուտ կավարտվի, քանի որ չեմ սիրում այս ցուրտը, ուզում եմ շուտ տաքերան գնի, գարունը գա, ամեն ինչ կանաչի, դուք էլ գրեք տեսնեմ ինձ որ տեղից եք նայում, որ քաղաքից ու ձեզ մոտ ինչ եղանակա, մեզ մոտ այս գիշեր մինուս 3 ա եղել, ու արդեն սկսվեց աշխատանքային օրերը, դպրոց, աշխատանք, այսօր հունվարի 8-ն ու ամեն ինչ վերսկսվեց, գնում եմ երեխաներին դպրոցից բերելու արդեն, ես էլ Էլան տակ-տակ հագնվել ա, ամեն ինչ փակել ենք, ձեռները, ոտիկները, գլուխը, ու գնում ենք քրիկներին վերենք տուն, արտաճանաչ կերպով շուտ ենք հասել այսօր, դերդերները փակ ա, տուն գալուն պես իհարկե պետք է կերակրել, այստեղ տարբեր ուտեսներ են պատրաստում, քանի որ այս են օրերից է, որ բոլորը սնվում ենք տարբեր, իմ ու աղջիկների համար այսպես պատրաստի բուրգերներ եմ տակացնում, որ ուտենք, անհետև Էլայի համար ինչպես տեսնում եք պատրաստի ճաշիկ, այսօր ամեն ինչ պատրաստի է, այսինքն պատրաստի օրգանիկ ճաշիկ եմ տակացնում, որ ուտի, իր մեջ կա գազար, հավ տնական, կանաչ ոլոր, ու ամբողջը հարած, իհարկե կողքից պատրաստում այսպես շատ առողջարար վիտամիններով հարուստ կանաչ ու ամենակարևորը շատ սիրուն աղցան, իսկ հետո արդեն պատրաստում սևակի սիրելի ուտեստը մուլ, այստեղ նախորդ կարագի մեջ սող սխտոր եմ տապակում ու իրանց այդ կանաչիներից եմ ավելացնում, նոր արդեն մուլը լցնում եմ ու եփում, շատ համեղ ստացվում, սևակի ասելով ես չեմ ուտում, չեմ էլ փորձում, բայց այդ բաղադրատոմսով համով ստացվում, մի օր անպայման մարիամաստուրը ձեզ համար տեսանյութ կնկարեմ. Ուրեմն աղջիկների հետ ուզում ենք փազլ հավաքենք, այս նոր փազլ ա, դեռ չենք էլ անգամ բացել, հիմա ուզում ենք անենք, հետևն այսպես բան կա, որ կոլոխներ, հա, ներկել երեխեքը, եւ որ թելեֆոնի վրայից ա ներկել, հիմա բացենք ու զբաղենք աղջիկների հետ, կարող առաջինս հետևից բացենք, դա ցարում ա գնի, հա, դե բացեք, վերջան ողջությամբ քանդեցինք, հիմա մատխառնենք ու սկսենք հավաքել, որ քանդենք դեր ես գերենք, ուս երեխաների հետ մի փոքր զբաղվելուց հետո արդեն անցնում եմ խոհանոց, այստեղ ուրեմն առաջին անգամ բաստուրմա եմ պատրաստում, միսը արդեն պատրաստի վիճակում է, ուղղակի հիմա անում եմ վրայի խճողակը, որը որ պետք է պատեմ արդեն ապխտած միսը, այստեղ ուրեմն լցրել եմ կարմիր քաղցր պղպեղ, կծու պղպեղ, սև պղպեղ, չաման, ամենակարևորը ալյուր, ու կապելացնեմ մի փոքր ջուր ու նաև չնչին քանակությամբ բուսայուղ, ասում են, երբ որ բուսայուղ ես ավելացնում, ճաքեր չեն առաջանում, եւ իհարկե չպետք է շատ ալյուր անեք, ալյուր շատ ավելացնում դեպքում էլ նույնպես ճաքեր առաջանում, ես առաջին անգամ եմ անում, արդյունքը կտեսնեք քիչ անց, ահա ինչպես տեսնում եք ջուրը ավելացնելուց հետո,
Այս զանգվածը գեղեցիկ կարմիր երանգաստանում, ինչը շատ լավ է, պետք ասեն սիրուն գույն ստանանք, ու նաև խտուցանը պետք է շատ ուշադիր լինենք, չպետք է շատ պինդ լինի, չպետք է շատ ջրիկ լինի, մոտավոր թվասերի խտության զանգված պետք է ստանանք, այստեղ դեռ ինձ մոտ փոքրինչ պինդ է, քիչ-քիչ ջուր եմ ավելացնում, որպեսզի այդպես գնդեր բան չառաջանան, ու արդեն կսում եմ մսի վրա, հետո թողնենք որ չորանա, կտրատում ենք ու վայելում։ Հելա, ուզում ես դուրս գնաս, վարագույրները քաշել, պատուհանից եմ նայում։ Հելա, Հելա, ուզում ես գնաս դուրս որևս, պոկի, ուզում ես պոկես, չմտես վարագույրը, ամոտ Հելային, ամոտ։ Հելա, չիկ, կանդեցիր սախ, կանդեցիր որագույրները, ինչ որ, ամոտ Հելայն, ամոտ, ամոտ, այնուհետև որոշում ենք, որ գնանք խանութներ մի քանի գնումների ու ինչպես տեսնում ենք խանութի մի հատվածում դատարկություն է տոներից հետո։ Հետո մտնում ենք խմորեղենի խանութ, շատ սիրուն ու համով խմորեղեն ենք վերցնում երեկոյան սուրճի կամ թեյի հետ վայելելու, իսկ այս հատվածում արդեն հասնում ենք տուն ու ձեզ համար նկարում եմ ընդհանուր գնումները, այսինքն դեկորատիվ փոքրիկ դարակ եմ վերցրել բանալի կոպեկների համար, հետո այսինքն կախիչներ, դեկորատիվ շատ սիրուն ծովափնյա այսպես տրամադրություն ստեղծող հայելի, լուգանքի պարագաներ, երեխաների համար կասեր, նոր պայուսակ, նոր տախտակ ինձ համար պանրի կամ այստեղ ֆուագրա են ասում դրա համար, այսպես սիրուն մատուցելու համար, մի խոսքով լիքը հետաքրքիր բաներ, նաև երեխաների համար այսպես լուսավոր ստիկերներ ենք վերցրել, դրանք ինչ հետո կփակցնենք պատին ու ձեզ համար նորից կնկարահանեմ, մի խոսքով լիքը հավես ու ամենակարևորը համեղ գնումներ։ Այս ամենագեղեցիկ դասավորում ենք սառնանում, դարակներում և արդեն իհարկե անցնում եմ սուրճ խմելուն։
Այս վերջին սաստիկ ցրտերից հետո տաք սուրճը տաքուկ տանը իսկական հաճույք է դարձել։ Ինչպես նաև չենք մոռանում, որ գնել ենք, ինչպես ֆրանսիացիներն են այստեղ անվանում, գալետ դղուա, դա ենք կտրում ու տեստում ենք, թե ում բաժնի մեջ է անգել ֆևը, այսինքն փոքրիկ արձանիկներ են իրենք, դա նույն մեր կլոր գաթայի այդ մեջը, որ կոպեկ ենք դնում, այդ ավանդույթն է, հին հռոմեական ավանդույթ է Ֆրանսիայում, որը պահպանվել է մինչև այսօր։ Իրա հիմնական հումքը նուշից է պատրաստված, միջուկը, եւ արդեն շերտավոր խմորի մեջ է դրված, շատ համեղ է, այստեղ հունվարի 6-ից սկսած բոլոր խանութներին կգտնեք այս գաթայից, եւ կտրատում է տան փոքրը, ում բաժնի մեջ, որ ընկնում է այդ արձանիկը, ֆևը, հենց ինքն էլ ճանաչվում է այդ օրվա թագավորը կամ թագուհին, եւ հետեւաբար կրում է թագը ողջ օրվա ընթացքում։ Իհարկե դա պարտադիր չի թակ կրելը ըստ ցանկության։ Սա էլ ֆրանսիացիների էպիֆանի տոնը։ Այսօր ամսի 12-ն է։ Այս էլ իր այսօրվա դասերը, թե ինչ պետք է անի տանը։ Հիմա հերթով այս ամանը պետք է անենք։ Այս էլ Էվայի նոր պայուսակը։ Հավանում ես Էվ։ Հա, ու էսի թազայաստը սաղ փափուկը, շունիկը, դենցիում մակականը։ Համել ստե 3 հատ տեղ կա, ստե փոքրա, դե 3 հատ դարակ ունի։ Հա, մեկը ինձ։ Այսինչ է, քո ջուրն է ստեղ։ Հա։ Այստեղ իրա ջուրն է դնում, դպրոց գնալուց։ Ստե։ Ստե։ Կա ինձ այդպես փոքր բաները, այդպես ջերմերը փոքր։ Ստե էլ ամենամեծերը կան։ Ամենամեծը դերեր փաչի։ Ստեղ էլ պատկաներ է, պարզ է, շատ սիրոն դասավոր էլ ես, ստեղ տեր բան չես դրել, ուրդը բան չէ կարա դրել, ստեղ կարած ռետին բան, դեց փոքր բաներ է դնես, ստեղ չէ դրել, ստեղ է բաներ է հետերի, շատ փափուկին, շատ հարմար են, փափուկա, որ քո մեջքը չցավացնի, շնորհավոր, ուրդով, որ լավ սովորես,